Բարի երեկո և կրկին բանակցությունների մասին թեմա, որը ապրիլյան իրադարձությունների սկզբից ամենահրատապն է ու ամենապահանջվածը։ Շատ պարզ պատճառով։ Բոլորի համար վաղուց արդեն ակնհայտ է, որ լուծել Ղարաբաղի խնդիրը ռազմական գործողություններով ուղղակի անհնար է։ Հանգուցալուծման բանալին, եթե այդպիսին իրականում կա, բանակցություններն են։ Իհարկե կողքից կարող է թվալ, թե բանակցությունները ոչինչ չեն տալիս, որ այս երկար օձիքի 2 տասնամյակի ընթացքում բանակցային պրոցեսը ոչ մի քայլ առաջ չի գնացել եւ այլն։ Մեծ հաշվով ամեն ինչ հենց այդպես էլ կա։ Բայց նույնիսկ եթե պատերազմ լինի, մարտական գործողություններից հետո պետք է բանակցություններ ընթանան եւ վերջակետը պետք է դրվի քաղաքական հարթությունում։ Հետևաբար, որքան էլ բանակցությունները անհեռանկարային թվան, դրանք պետք են։ Բայց սրան զուգահեռ կան նաև պարզ իրողություններ, որոնք անհնար է հաշվի չառնել եւ որոնց մասին Հայաստանի իշխանությունները հրապարակավ խոսում են վերջին օրերին։ Մասնավորապես Bloomberg-ին տված հարցազրույցում նախագահ Սարգսյանը նշեց, թե անհնար է պատերազմել եւ դրան զուգահեռ բանակցություններ վարել։ Բանակցություններ կարող են վարվել միայն այն պարագայում, երբ հրանոթները լիարժեք լռեն, եւ դա նաև շատ գործնական հիմնավորում ունի։ Երբ մարտական գործողություններն ընթացքի մեջ են, իրադրությունը կարող է փոխվել ցանկացած պահի։ Պարզ ասած, կողմերից մեկը կարող է հարձակվել ու հաջողության հասնել, այդպիսով բարելավելով իր դիրքերն ու բնականաբար նաև կոշտացնելով իր դիրքորոշումը բանակցությունների ընթացքում։ Եվ հակառակը, երբ կողմերից որևէ մեկը պարտվում է, ապա նրա դիրքերը բանակցությունների ընթացքում ակնհայտորեն թուլանում են։ Հետևաբար, երբ հրանոթները լիարժեք չեն լռել, խոսել ինչ-որ բանի մասին ուղղակի անիմաստ է։ Ավելի ճիշտ, այդ պահին կարելի է խոսել միայն կրակի դադարեցման մասին, ոչ ավելի։ Այս առումով, այն որ Հայաստանը որպես բանակցությունների շարունակության հիմք դիտարկում է լիարժեք հրադադարը, առավել քան տրամաբանական է։ Դա ոչ թե հայկական կողմի կապրիզն է, այլ կենսականորեն անհրաժեշտ նախապայման, նույնը կապված սահմանային միջադեպերի հետաքննության հետ։ Հայկական կողմն ասում է, որ սա նույնպես առանցքային դրույթ է բանակցությունները շարունակելու համար։ Այս դեպքում նույնպես խնդիրը ոչ թե կապրիզի մեջ է, այլ առողջ տրամաբանության։ Ենթադրենք, թե երկու կողմն էլ հայտարարում են, թե լիարժեք դադարեցրել են կրակն ու այլևս չեն կրակելու, բայց հետո ինչ որ հատվածում նորից կրակոցներ են լսվում։ Փաստացի բանակցային process-ը դրվում է հարվածի տակ, քանի որ, ինչպես արդեն ասվեց, հնարավոր չէ համ պատերազմել, համ բանակցել։ Այս պարագայում անհրաժեշտ է հստակ պարզել, թե որ կողմն է կրակել դրանով իսկ վտանգելով բանակցային process-ը։ Շատ պարզ տրամաբանություն կա։ Եթե դու հայտարարում ես, որ խնդրի կարգավորումը տեսնում ես միայն բանակցությունների միջոցով եւ հայտարարում ես, որ դու այլևս չես կրակում, ապա ոչինչ չպետք է վախեցնի քեզ սահմանային կրակոցների դեպքերը հետաքննելու համար։ Եթե դու չես կրակում, ինչու չես ուզում, որ կրակոցների դեպքերը հետաքննվեն։ Եթե դու անկեղծ ես քո հայտարարություններում, ապա վախենալու բան էլ պետք է չունենաս։ Իսկ եթե այդուհանդերձ խուսափում ես դրանից, նշանակում է լիարժեք անկեղծ չես։ Իսկ եթե լիարժեք անկեղծ չես, նշանակում է բանակցություններն ի սկզբանե տապալված են։ Ամեն ինչ իրականում շատ պարզ է։ Ու երբ հայկական կողմը հստակ շեշտադրում է այս կետի անհրաժեշտությունը, դա միայն ապացուցում է, որ մենք կողմ ենք բանակցություններին, ուղղակի կողմ ենք իրական բանակցություններին, այլ ոչ թե դրա տնազին։ Եվս մեկ դրույթ՝ մարտական գործողությունների չվերսկսման երաշխիքները։ Հայկական կողմը պնդում է սրա վրա եւ դա վերը նշված տրամաբանության շրջանակում է։ Եթե մենք բանակցում ենք, նշանակում է գնում ենք խաղաղության ճանապարհով, մոռանալով պատերազմի մասին։ Իսկ եթե այդուհանդերձ մենք հարձակման հրաման ենք տալիս, կրկին նշանակում է, որ բանակցությունները ֆիկցիա են, ինչը մեզ զրկ չի տալիս։ Այսինքն հայկական կողմի դիրքորոշման մեջ ոչ միայն կապրիզ չկա, ոչ միայն նախապայմաններ չկան, այլև կա բացառապես կառուցողական վերաբերմունք իրական, անկեղծ բանակցությունների վարելու հանդեպ։ Ինչպես է պատասխանում Ադրբեջանը, այդ երկրի արտգործնախարարը հայտարարում է, թե իրենք նախապայմաններ չեն ընդունում։ Այսինքն մարդիկ ասում են, որ բանակցություններն իրենց իրականում պետք չեն, որ նրանք թքած ունեն դրանց վրա։ Այս պարագայում գնդակն այլևս միջնորդների դաշտում է։ Մենք մեր ասելիքը եւ ըստ այդմ նաեւ պատրաստակամությունը շարունակել բանակցությունները արդեն հայտնել ենք։ Առողջ եղեք։